Նստի։ Աշոտ, դու նոր ուր էիր։ Լյովի մոտ։ Հետո մի քանի տեղ մտա, փորձում եմ հասկանամ պապան որտեղ է եղել։ Ուրեմն հիմա հանգիստ ինձ ես լսում։ Քո վրա քրեական գործ են հարուցում։ Չի համար։ Աշոտ մամատ էր ստեղ։ Մի քանի րոպե առաջ գնաց։ Բողոք ա գրել, որ իրան խփել ես ու տունը ավիրել ես։ Հիմա դատաբժշկական փորձաքննության տարան։ Ինչ ես խոսում, Վանյան։ Ես էլ չէի հավատում, ես էլ շատ զարմացա։ Հերթականությամբ ասա, տեսնեմ ինչ է կատարվում։ Աշոտ, ես սկզբից չգիտեի, որ մամատ է։ Ես միամիտ լսեցի, հետո Ավագյանը եկավ ու պարզվեց խոսքը քո մասին է։ Վանյան, կամ ես լավ չեմ հասկանում, կամ դու ինչ-որ բան շփոթում ես։ Աշոտ, ես ոչ մի բան չեմ շփոթում։ Դու պատկերացնում ես, որ ես տենց բանի ընդունակ եմ։ Մենակ ոչ հիմա ու ոչ սենց։ Աշոտ ջան, ես էլ կուզեի սխալմունք լիներ, բայց հաստատ չէ։ Մամատա, ես չգիտեմ ինչի համար է արել, բայց փաստը մնում է փաստ, որ արել է։ Իրականում ոչ մի բան էլ չի եղել։ Դե մի բան եղել է վերջի վերջո։ Գնամ Ավագյանին կանչեմ, իր այդ խոսա։ Ինձ ժամանակ է պետք։ Հիմա միայն ժամանակ, ու այս վերջը չի, որովհետև ես պատրաստ չեմ վերջին։ Ինձ ընդամենը ժամանակ է պետք։ Դե հիմա բացատրի, ինչ դիմում, ինչ բողոք։ Կասես հասկանամ, ինչ է կատարվում ստեղ։ Դու լավ գիտես, որ ես առավոտից մինչև ուշ գիշեր հորս հարցերով եմ զբաղված։ Ու հիմա էլ եմ եկել դրա համար։ Ու ինձ ոչ մի հարց չի հետաքրքրում։ Հիմա ասա, էդ ինչ դիմում է, էն էլ մորս կողմից։ Հիմա ուզում ես ասես, որ չես գնացել մորդ տուն։ Նայ։ Մեր է տա գրել։ Հիմա ես ինչ անեմ, ասա։ Քեզ թվում է ես ուզում եմ քեզ վատություն անեմ, ինձ պետք է չի քեզ վատություն անեմ, Աշոտ։ Աչքերից չեմ հավատում։ Ավելի հիմնավոր բաներ ես ուզում։ Բա սրան ինչ կասես, Աշոտ։ Նայ, սրան ինչ կասես։ Բա, Չի եղել տենց բան։ այսքան ուզում ես ասես, մայրդ իրան վնասել է, որ հետո էլ քեզ վնասի։ Աշոտ, մամաց տեղ էր։ Ու ասես, որ դու ուրիշ տեղ ես ապրում։ Ու վաղուց քեզ չի տեսել։ Ու այսօր գնացել ես իրանց տուն, կռիվ ես սարքել, ամբողջ տունը տակնու վրա ես արել։ Ինչ անեմ, ասա, այս ամբողջը պետքա բացատրություն ունենա, թե ոչ։
Իմ համար էլ է այս ամեն ինչը զզվելի։ Ու ես է չգիտեմ ինչ ասեմ։ Ասեմ ամոթը, թե ամոթը այդ բառն էլ չի, որ հիմա ես տեղ նստած ուզում եմ արդարանամ։ Լավ։ Ես քեզ մի ուրիշ բան էլ կասեմ։ Ես խումբ եմ ուղարկել մորդ տուն։ Արդեն արձանագրել են, որ տունը ամբողջությամբ տակնու վրա է արված։ Շուտով կստանանք վնասվածների փորձաքննության պատասխանը։ Բայց անկախ ամեն ինչից գործը հարուցված։ Դու գիտես այդ ամեն ինչը ոնց է լինում։ Դավուդը զանգեց, գալիս է։ Ուրիշ ոչինչ չասեց։ Չէ, ես էլ ոչինչ չհարցրեցի։ Մի տեսակ էր, ասեց, որ գալիս է։ Ապրես, ճիշտ ես արել։ Խնդրում եմ, երբ որ գա հարցեր չտաս։ Բայց կկարողանամ։ Ռոզի ջան, պիտի կարողանաս։ Չի բացառվում, որ իրար հետ վիճել են։ Տրամադրություն չի ունենա։ Խնդրում եմ, լուր կնստես, հարցեր չտաս։ Քո խաղերն է, չէ՞ լավ։ Դե Ամաչում եմ, որ դու իմ աղբերն ես, որ դու իմ մերն ես, հավատս չի գալիս։ Ձենը տարա։ Ոչ թե դրա համար, որ դուք ես տանն եք ապրում, ես ուրիշ տեղ, այն նրա համար, որ դուք իմ վրա թքած ունեք։ Ձեզ չի հետաքրքրում ես ոնց եմ, արծրունը ոնց է, որ այսքան տարի ձեզ պահել է։ Ձեզ մենակ փողն է հետաքրքրում, փող գա։ Ես այդ ամեն ինչը քեզ համար եմ արել։ Հետո քանի անգամ եմ եկել դպրոց, տուն։ Ինչ ես իմ համար արել։ Որ ինձ ծախել ես։ Էդ ես իմ համար արել։ Ավակյանի հետ ինչ խոսեցիք։ Աշոտ չկարողացար կապվել ինչ-որ մեկի հետ։ Չէ, չեմ պատասխանում։ Աշոտ ջան, կարաս կոնկրետ բացատրես ինչ ա եղել։ Դու ստեղից որ դուրս եկար, գնացիր իրանց տուն, չէ՞։ Աշոտ ջան, քեզ քանի անգամ խնդրել էի, որ քեզ կառավարես։ Հա, Վանյան, գնացել եմ, կռվել ենք իրար հետ, բայց սրանից ավելի լուրջ թեմաներով ենք մենք իրար հետ կռվել։ Ու չեմ հասկանում, որտեղից է մորս դեմքին այդ հետքերը հայտնվել։ Ես իրան մատով չեմ կպել։ Հա, կարող է ինչ-որ պաթուրի, ինչ-որ մի բանի խփել եմ, հիմա չեմ էլ հիշում։ Աշոտ ջան, դու կարաս իմ մոտ չարդարանաս, ուղղակի պատմի ոնց որ եղել է։ Ես արդեն ասեցի, բայց այդ ինձ չի օգնելու։ Դու հասկանում ես, Աշոտի վրա գործ է հարուցվել, որ մորն է խփել, մորը,
Ամեն անգամ որ ասում եմ մերս, ինձ թվում է Աշոտ, ինձ թվում է աղբեր է դա ստիպել։ Հա, ուրիշ տարբերակ չի մնում։ Լյովն է ստիպել, որովհետև Լյովը ջղայնացած է, որովհետև Լյովը կամերայի պատմությունը չի մարսում ու լիքը այդպես որովհետևն է։ Ուղղակի դու ինձ ճիշտ հասկացի, գործը հարուցված։ Գիտեմ։ Ես մտածում եմ, որ կյանքում էլ ոչ մի բանից չեմ զարմանա, հատկապես իրանց հետ կապված, բայց արի ու տես, որ տենց չի։ Լավ, հանգստացի։ Տեսար, որ ինքը չէր ուզում։ Իսկ եթե ինքը չի ուզում, ուրեմն ստիպելու իմաստ չկա։ Դե որովհետև կանգնել էիք, տենց ինքը ձեր ներկայությամբ չէր խոսալու հաստատ։ Արամ, ես ու Ռոզին միասին ենք մեծացել։ Ու այս աշխարհում չկա նենց բան, որ ինքը ամաչի ինձ ասի։ Ու հիմա ինչ ես առաջարկում, Դավութ, ինչ անեմ։ Առաջարկում եմ չանհանգստացնես սրանից հետո քրոջս։ Ու ինչ ես առաջարկում, չիմանամ ինչի սենց արեց։ Ես կիմանամ, բայց էլի եմ ասում։ Ես շատ լավ եմ ճանաչում Ռոզին։ Ինքը հաստատ չէր ուզում խոսալ քո հետ։ Այդ ոչ ամոթ էր, ոչ էլ ուրիշ բան։ Ուղղակի չէր ուզում։ Ես պետքա գնամ ու իրանց հետ խոսամ, էլի կգամ։ Աշոտ ջան, նստի, այդ սխալ է գնալը։ Նստի։ Վանյան, ես ուզում եմ իմ հարցի պատասխանը լսեմ։ Ու այդ պատասխանը մենակ կարող է այն մարդը տա, ով ինձ լույս աշխարհ է բերել, որը որ մայր է կոչվում։ Ուզում եմ հասկանամ ինչի համար է ինձ սենց ուզում պատժի։ Երևի մի քանի տարի առաջ լավ չի ազատվել։ Հիմա չի համակերպվում, որ ես կամ տարածքում եմ։ Մարդա, չէ՞։ Այդ պատասխանը կունենա։ Աշոտ ջան, հանգստացի, գնալը սխալ է։ Ինչ ես առաջարկում։ Նստեմ ստեղ ու Ավակյանի հարցերին պատասխանեմ, ոնց եմ մորս ծեծել։ Այ Աշոտ ջան, հիմա որ դու գնաս կմտածեմ, որ գնում ես ստիպես, որ բողոքը հետ վերցնի։ Քո գնալը վնաս է լինելու քեզ։ Ես հիմա պետքա մենակ մտածեի պապայի մասին։ Ինչ անեմ, որ օգնեմ, գտնենք պապային։ Ինչ է կատարվում, ես չեմ հասկանում։ Մեկ կարաս հանգստանաս։ Հանգստացի տեսնենք ինչ է լինում։ Հավատը չի գալիս, որ ես ամեն ինչը իմ հետ է կատարվում։ Ինչի մասին եմ մտածում։ Աշոտ, Ինչ, Ավակյան, հիմա ում եմ ծեծել։ քեզ կալանավորելու որոշումը արդեն կա։ Ռոզի, ես ինչ արեցիր։ Ինչի։ Ես տեսնում եմ, որ դու նեղված ես։ Ինչի չօգտագործեցիր այդ հնարավորությունը գոնե լսեիր։ Ընդամենը լսել էր պետք։ Դու գիտես ինչի անուշ։ Ինչ էլ որ հիմա ասի, միևնույնն է։ Իմ համար կարևոր է նա ինչ ես տեսել եմ։ Դու սխալ ես տեսել։ Ու դու սխալ արեցիր։ Գիտես որ Գիտեմ։ Ես ամեն ինչ գիտեմ։ Գիտես իմ համար հեշտ է։ Սիրտս այնքան արագ էր խփում, ինձ թվում էր հեսա շունչս կկտրվի։ Բայց ես չեմ կարող։ Հատկապես հիմա։ Հատկապես Դավութի մոտ։ գոնե լսեիր։ Սա առաջին անգամը չի։ Անցած անգամ էլ էին միասին, հիմա էլ։ Սա չի կարող պատահականություն լինել։ Ես չեմ ուզում Անուշ։ Չեմ կարող։
Աշոտ դու գիտես, որ այդպես է լինում։ Ինձանից շատ բան կախված չի։ Հասկացի, այդ տունը ամբողջությամբ տակնու վրա է արած։ Ու գումարած դրան մորդ մարմնական վնասվածքները։ Ես ստիպված եմ քեզ կալանավորել, Աշոտ։ Նայ, այդ կինը ասում է, վախենում է, որ դու նորից կգնաս։ Հիմա ես չկալանավորեմ, ինչ կլինի, Աշոտ։ Ավակյան, դու ինձ ճանաչում ես, չէ՞։ Ինչեր ես խոսում։ Ինչ կապ ունի ճանաչել է, ես զարմանում եմ։ Ախր դու ես համակարգի աշխատող ես։ Դու ինձանից լավ պետք է հասկանաս, որը որից հետո է։ Քեզ թվում է ես ուզում եմ քեզ վատություն անեմ։ Ինչի համար ես ինձ անհարմար դրության մեջ գցում, Աշոտ։ Ինչ հիմա ես լավություն ես անում։ Դու շատ լավ գիտես, ես ընտանեկան շատ ավելի կարևոր գործեր ունեմ, քան ես։ Դու ինչ չես հասկանում։ Այս ամեն ինչը Ավակյան մի օր պարզվելու է, չէ՞։ Տանելու ես ինձ փակես, որ ինչ։ Քեզ դրանից լավ ես զգալու։ Թող հենց վաղն էլ պարզվի։ Թող հենց վաղն էլ պարզվի ու ես էլ ինձ ված զգամ։ Բայց հիմա ես քեզ պետքա կալանավորեմ։ Կարգ գոյություն ունի։ Ավակյան, մեզ մենակ թող։ Չէ։ Ավակյան, ասում եմ մենակ թող։ Նստի Աշոտ։ Ուրեմն հանգստացի ու ինձ լսի։ Ինչ լսեմ։ Ինքը ինձ ուզում է ձերբակալի, այն դեպքում, որ լավ գիտի, որ ես պապայի գործերով խառն եմ։ Աշոտ ջան, ստեղ կռիվ անելով հարց չես լուծի։ Ես այս ամեն ինչը սենց չեմ թողնի։ Ուրեմն լսի, արա ինչ ասում է։ Հանգիստ գնա։ Շողերը ու Ռոզին պետք է արյան անալիզ տան։ Ես հազարատ գործ ունեմ, չեմ կարող թողնել ինքնահոսի։ Ես կանեմ, մի մտածի։ Ռոզին էլ կբերեմ, անալիզներն էլ կհանձնեն։ Դու ընդհանրապես մի մտածի, ես կկազմակերպեմ այնպես, ինչպես պետք է։ Մենակ կռիվ մի արա, մարդիկ մեղավոր չեն, իրանք էլ իրենց գործն են անում։ Դու ինձ վստահի ու գնա, մի օր ինչքան պետք է պահեն, Աշոտ։ Մի վախեցի, այնտեղ չես մնա։ Մի բան կանենք։ Իրերը տուր, դու գնա։ Ես պետք է հասկանամ։ Ինչ է կատարվում։ Ինչի այս ամեն ինչը սենց դասավորվել։ Չհասկացանք։ Հիմա կհասկանաս։ Ես լավ եմ բացատրում։ Ինչ գործ ունես ստեղ։ Կես ժամ առաջ քիչ էր մնում ինձ սպանեիր։ Ձայնդ կտրի ու ուշադիր ինձ լսի։ Քանի տղետ չի եկել, որովհետև ես ուզում եմ, որ մենք առանձին խոսենք։ Ու սենց առաջարկ դու քո կյանքում չես ստացել։ Լուրջ ես ասում։ Դու ինձ առաջարկ ունես անելու։ Մոռացել ես ոնց էիր տնիցը դուրս շպրտում, որ գալիս էի երեխուս տեսնելու։ Որ գալիս էիր ծախածը երեխու համար փողերդ վերցնեիր։ Գնա իմ տնից։ Իմ ստեղ լինելը ոչ մի բան չի փոխում։ Ու եթե մի օր հանկարծակի դու նորից որոշես գաս իմ տան մոտ, նույն ձև դուրս եմ շպրտելու։ Բայց հիմա որ ուղեղդ աշխատացնես, կհասկանաս, քո բախտը ահավոր բերել է, որ ես ստեղ կանգնած եմ։ Ու հիմա առանց քո հիստերիկ մեկնաբանությունների ինձ ես լսում։ Գնում ես բաժին ու ասում ես, որ վեճ է եղել։ Ու Աշոտը քեզ ծեծել է։ Գժվել ես դու։ Ինչ ես խոսում։ Կպաշտպանես քո այն մյուս սիրելի տղուտ, իսկ Աշոտին երկար չեն պահի։ Մի քանի հատ քեզ չափալախ հասցնելու համար։ Իմ ու Աշոտի հարաբերությունները երբեք էլ լավ չեն եղել, բայց այդ չի նշանակում, որ ես քո նման կախարդի օգնությամբ պետք է իմ տղու գլխին սարքեմ։ Հա։ Հեսը կլաց։ Արդեն լացում եմ։ Ես իմ երեխուն չեմ վնասելու։ Դուրս անցի ստեղից։ Լսի, ես ոչ եկել եմ քո կարծիքը լսելու, ոչ էլ խնդրելու առավել եւս։ Դու առուծախ շատ ես, չես սիրում։ Միգուցե նայես մեջի ինչքան փող կա։ Նայ։ Չեմ ուզում։ Փողերդ հավաքի ու ռադեղի ստեղից։ Ես քո 2 կոպեկի համար իմ երեխուն չեմ ծախի։ Վստահ ես։
Գնա ու Աշոտը հաստատես ամեն ինչի մասին իմանալու է։ Հաստատ Աշոտին վատ բան չի լինի։ Չի լինի։ Ընկերներն են, հո իրան վնաս չեն տալու։ Լավ, կանեմ։ Հետաքրքիր է։ Ինչ ես տենց ատում տաղուտ։ Ասեցի կանեմ, շատ մի խոսա։ Որ հատ հավաքես, լավ կտեսնես ինչքան փող է։ Հիմա արագացրու, ավել պակաս չխոսես, անունս հանկարծակի չտաս, մենք շատ ժամանակ չունենք։ Գնա։ Տաղետ չկա։ Անհետացել է մոլորակ երեսից, էլի։ Փախը միտե պահկվել է, որտեվ գիտի, որ բռնեմ գլուխը կջարդեմ։ Դու այդպես միշտ սուս լսի, երբ որ ես խոսում եմ։ Միշտ, ոչ թե երբ որ խոսում եմ, գիտդ խոտի ամեն տեղ։ Դրանն է։ Զանգել է, հիմա ես եմ զանգում, չի պատասխանում էլ մարդը։ Ես դուրս ես եկել տնից։ Հա։ Ուր է Աշոտում։ Տանը չի։ Աշոտ։ Տանը չի։ Աշոտ։ Ձենդ կտրի, ես ոստիկանություն եմ կանչելու, քեզ հավաքեն տանը։ Ուր ուզում ես կանչի։ Որը ձերը թելես է։ Աշոտի աղբերն է։ Ավելի վատ որ Աշոտի աղբերն է, եկել է սաղբորը տունես ինչ ձև ես քեզ պահում, հա։ Ապեր, ես ձեզ հյուր չեմ եկել։ Ասի Աշոտին եմ ման գալի։ Աշոտին ես ման գալի գնա ման արի։ Մարդավարի ասում ենք ստե չի աղբերը։ Զանգի մորդ։ Առավոտվանից ման էր գալիս։ Միգուցե գտել է։ Ում։ Մորդ։ Ու եթե մի անգամ էլ ես այստեղ հայտնվել, զանգելու են ոստիկանություն, ու այդ անգամ քեզ հաստատ հավաքելու են տանեն։ Լավ հանգստացեք, հա։ Աշոտը կգա, ասեմ քեզ կզանգի։ Դու ոչ մեկի ոչ մի բան չես ասի։ Դու քարտուղար չես։ Աղբերը դա պետք է գնա մանարի գտի։ Ինձ առաջ։ Պետք չի ոչ մեկի զանգել իմ համար։ Մերսի։
Կարող է բրատ դու ընկնես առաջ։ Դրան նայի։ Լրիվ է իրան կորցրել։ Ոգես չի նեղացրել։ Չէ։ Ես էլ ասում եմ չի զանգում, Աշոտը 1000 անգամ զանգել է։ Քեզ բան։ Ոսի շուշուտ է գալիս։ Չէ, ես քեզ ասել էի, չէ, ուշ եկեք տուն։ Չէր դիմանում տիկին Սաթենիկ։ Անհասանելի է։ Ալո։ Բարև շողեր, Վանյանն է։ Շողեր, հիմա Աշոտին հարմար չի խոսա, մի քիչ խառնա։ Ինձ խնդրեց, որ քո հետ գամ անալիզ հանձնելու։ Ռոզին էլ պիտի վերցնենք։ Ասեց, որ հասցեն գիտես։ Հա, գիտեմ, ամեն ինչ գիտեմ։ Բա ուր է Աշոտը, իր հետ ամեն ինչ նորմալ է։ Կհանդիպենք, կասեմ։ Լավ։ Աշոտի ընկերն էր, Վանյանը։ Ասաց, որ Աշոտը զբաղված է, ինքը կգա, ինձ ու Ռոզին կտանի անալիզներ հանձնելու։ Հա, բայց Ինչ բայց, մամ։ Հիմա իրան եմ սպասում, գալիս է ու գնանք անալիզները տանք։ Դե ես քո հետ եմ։ Լավ։ Ավակյան, եթե շտապ չի, ես պետքա գնամ։ Կարևորը ու շտապը։ Ինչ ա եղել։ Աշոտի մոտ չուզեցա ասեի, առնստել սենց վիճակա։ Արծունի մեքենան որտեղից որ գտել են, դրանից քիչ հեռու ամայի տարածքներ կան։ Ավակյան, արագ պատմի։ Շները փորել են ու մոտ 2 օրվա թաղած դիակ են գտել։ Չես խոսում։ Հիմա էլ պահելը կամ սպասելը հնարավոր չի, Վանյան, դու գիտես սենց ժամանակ ինչ ա լինում։ Այնպես որ պետքա տանենք ճանաչման։ Արամ զանգել էր։ Ուզում էր գար, բայց ես ասացի, որ մենք տանը չենք, մենք հիվանդանոցում ենք, դու էլ զալում ես։ Այսինքն Փաստորեն չեկավ։ ոնց է միշտ տենց ստացվում։ Ոնց է տենց ստացվում, որ միշտ ես Ռոզեին բաց եմ թողում։ Գնում եմ իրանց տուն, ասում են երկրում չի։ Հետ եմ գալիս, ասում են եկել է։ Ալո։ Բարև Սաթեն, Վանյանն է։ Ես պետքա գայ շողեր հետևից, բայց չի ստացվում։ Ուրիշտեղ պետքա գնամ։ Իսկ ավելի լավ չի լինի, որ ոչ միտեղ չգնաք։ Ես իհարկե չեմ հասկանում ինչ եք դուք պատրաստվում անել, բայց լավ կլինի շողերին այդ ամեն ինչի մեջ չներառենք։ Սաթեն դիակ են գտել։ Մտածում եմ, որ արծրումն է։ Ու քանի որ Աշոտը հիմա չի կարող, դու պետքա գնաս ու ճանաչես դիակը։ Այսքանն էի ուզում ասեի։ Հենց պատրաստ լինես, Ավակյանը հետևիցդ կգա, կամ էլ տեղում կհանդիպեք։ Պատրաստ եմ։ Լավ։ Ասա, Այ հիմա շատ ճիշտ ժամանակն է, որ դու ինձ ասես ճշմարտությունը։ արա ես չեմ հասկանում, դու հատուկ համբերությունս ես փորձում։ Լսի, դու չես հասկանում ինչ ա եղել։ Ասա ինձ ուր արծրունը։ Ես մարդուն ընդհանրապես մի բանը մի անգամ եմ ասում, բայց պարզվեց, որ քեզ մի քանի անգամ ասեցի, մեկը չես հասկանում։
Լսի, դու չես հասկանում, ինձ զանգել են, որ ես գնամ Արծրունի դիակը ճանաչեմ։ Դու հասկանում ես ինչա կատարվում։ Ալո։ Ալո։ Բալես, ճիշտ է, ես ուսուցչուհի եմ, մանկավարժ։ Ու շատ մարդկանց մոտ այնպես տպավորություն ա, որ ուսուցիչները երբեմն մոլուցք ունեն, տեղին անտեղին մարդկանց սովորեցնելու, բայց հավատա, որ սա այդ դեպքը չի։ Ես ուզում եմ քեզ օգնել, ես կփորձեմ քեզ օգնել։ Ես չեմ ուզում, որ դու խոսես այն մասին, ինչի մասին, որ չես ցանկանում խոսել։ Ես գիտեմ։ Ես պատրաստ եմ ընդունել քո ցանկացած որոշում։ Քո կյանքն է։ Ուղղակի ուզում եմ քեզ ասել, որ երբ ես քո տարիքին էի, կարծում էի, որ որոշումս դա այն է, ինչ այդ պահին ուզում եմ անել։ Բայց հետո հասկացա, որ այդպես չի։ Որոշումը դա այն է, ինչ գալիս է էմոցիաներից հետո։ Երբ որ հանգիստ ես, հանդարտ ես, հասկանում ես ինչ ես խոսում եւ ինչ ես անում։ Այն ինչ որ դու անում ես զայրացած պահին, դա որոշում չի։ Դա ընդհանրապես պաշտպանություն է։ Ինչպես ուզում ես դա անվանի, բայց դա որոշում չի։ Անուշ, ես արդեն որոշել եմ։ Ու այդ հենց նոր չեմ որոշել։ Ես գիտեմ, ես հասկանում եմ ինչա կատարվում, պետք չի ինձ բացատրել, բայց իմացի, որ ես ցանկացած պարագայում քո կողքին եմ, ուղղակի մտածի քո որոշումից հետո դու քեզ լավ ես զգում։ Չէ, բայց ես արդեն որոշել եմ։ Տենց ճիշտ կլինի։ Կներես, Անուշ, բայց էլ չեմ ուզում այդ մասին խոսել։ Շատ լավ, չես ուզում, ուրեմն չենք խոսի։ Ես ցանկություն չունեմ խառնվելու։ Չեմ ուզում, որ դու ինձ բացատրություն տաս։ Ուղղակի ինքդ մտածիր։ Ինչ արժեք ունի քո որոշումը, որից հետո դու խաղաղություն չես ապրում, հակառակը։ Վատ վիճակում ես հայտնվել, ինչ արժեք ունի, ինչ օգուտ ունի, ում ես լավություն անում, այս պարագայում ոչ ես, ոչ Դավուդը կապ չունենք։ Ինքդ քեզ համար մտածիր, ճիշտ ես անում, թե ոչ։ Դա քո կյանքն է, ու դու պիտի որոշես։ Ուրեմն Արծրունի դիակն են, հա, գտել։ Ուրեմն չկա։ Արծրունը չկա։ Չկա ու վերջ։ Կներես Արծրուն, բայց մահդ չեմ սքալու։ Ու ափսոսանքի զգացում էլ չունեմ, որովհետև կամ ես, կամ դու։ Ու եթե դու այն օրը տուն հասնեիր, կկործանեիր ինձ։ Այսինքն քո մահը փրկեց իմ կյանքը, իմ պլանները, իմ երազանքները ու ինձ։ Դու ինչ-որ բան էիր իմացել, բայց արդեն կարևոր չի էդ։ Դու քո հետ իմ իմացածը տարար։ Մի անգամ եղբայրդ էր ինձ խոստացել, որ էլ կյանքում ձեր տուն ոտք չեմ դնելու։ Ես այսօր այս տան մեջ եմ, 2 ոտքով, ամուր կանգնած։ Իսկ դուք չկաք։ Ձեզանից ոչ մեկը էլ չկա։ Ալո։ Ավակյանը քեզ է սպասում։
Դեմքը մի քիչ դե պարզա երկու օր հողի տակ է մնացել։ Ինքնա Վստահ եք։ Հարտրուննա։